Նախկիններ, նշանակություն չունի, թե ովքեր եք։ Նախկին ասելով, ես ի նկատի ունեմ այն բանդան, որը իմ երկրի ընդերքի, իմ երկրի զինվորի, իմ երկրի ուսուցչի, իմ երկրի գիտնականի ու բժշկի հաշվին սկսեց հարստանալ մինչև Սատկած առյուծ խփելը ու Գոնսալեսներ վերարտադրելը։ Դուք էլ երբեք իշխանության չեք գալու, երկու զինվորի մոր խոսք եմ տալիս, էլ երբեք չեք տեսնի Հայաստանի զղեկը, իսկ այն կանայք, որոնք էս թալանչիներին ձայն կտան, թեկուզ վախի արդյունքում ձեզ ցանկանում եմ բանակից չվերադարձող զինվորներ, որ հասկանաք, թե ինչ է զգում այն մայրը, ում որդուն խաղաղ պայմաններում սպանում են ու գրում ինքնասպանություն, և այդ մորը Բաղրամյաններով քարշ տալիս, առանց բացատրելու, թե զինվոր որդուն ինչի սպանեցին։ Ես ձեզ ամբողջ սրտով դա ցանկանում եմ, որ էլ երբեք մեծ-մեծ չհաչակ ու մարդասպանների կողքը չկանգնեք։ Հայ մայրերի անեցքը ձեզ, իդեպ ավելացնեմ, այն մայրը, ում տղեն ազատված է եղել զինվորական պարտադիր ծառայությունից, երբեք, լսում եք, երբեք իրավունք չունեք կարծիք հայտնեք։ Լռեք, դուք վերջնականապես, դուք հավերժ պարտքեք մեր երկրին, իմ մայր Հայաստանին, անիծվեք երկիրս թալանողներ ու մարդասպաններ։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժորժ ջան, Հայաստանում ընտրակաշառատուների և ընտրական տասովշիկների նկատմամբ պայքարը շարունակվում է, են ունեցել հերթական ձերբակալությունները այս անգամ Երևանի Մալացիա Սեբաստիա համայնքում, և որևէ մեկը թող չկասկածի հետևյալի մեջ։ Նախ պողպատե չագուչով ես անձամբ զբաղվելու եմ բոլոր նրանցով, ովքեր փորերը կսելով ասֆալտին փորձում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրական կամքի նկատմամբ բռնանալ և ապօրինի ազդեցություններ գործել։ Ես ասում եմ, որ պողպատե մանդատով բոլոր այդ մարդկանց, լինեն նրանք տեղական ինքնակառավարման մարմիններում, մասնավոր հիմնարկներում, ովքեր քաղաքացիների կամ արտահայտման նկատմամբ փորձում են ապօրինի ներգործություն ցուցաբերել, բոլոր նրանց նկատմամբ պողպատե մանդատով ես ինքս զբաղվելու եմ հատ-հատ։ Եվ այսօր զգուշացնում եմ, որ հունիսի 20-ին Թավիշի ժամանակները անցնում են և վրա գալիս պողպատե մանդատի ժամանակները, և հետո որևէ մեկը թող չասի, թե չենք զգուշացրել։ Ուրեմն, սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հունիսի 20-ին պետք է որոշում կայացնի Հայաստանում իշխանության ճակատագրի նկատմամբ, և հարցը այն չէ, թե մենք կմնանք իշխանության Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ, հարցը այն է, քաղաքացին կմնա իշխանության Հայաստանի Հանրապետությունում, թե ոչ։ Եվ ես ուզում եմ համոզմունք հայտնել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հունիսի 20-ին միահամուռ կգնա ընտրական տեղամասեր և կքվյարկի ինքը իր օգտին, որովհետև երրորդ քվյաթերթիկի վրա, ինչքան էլ դեյուրե գրած լինի
Քաշինյան Նիկոլ, Միրզոյան Արարատ, Մակունց Լիլիթ, այս քվեաթերթիկի վրա իրականում ձեզնից յուրաքանչյուրի անունն է գրած, և ձեզնից յուրաքանչյուրը հնարավորություն ունի քվեարկելու ինքը իր նկատմամբ. Եվ ուրեմն ես այսօր այստեղ արձանագրում եմ, որ Հայաստանում մեր մեկնարկած ոչ բռնի ժողովրդական, բայց այս անգամ Կողպատյա հեղափոխությունը թափ է առել և թափ է ավակում, և այդ հեղափոխությունը հունիսի 20-ին ժողովրդի ուժով, ժողովրդի քվեարկությամբ պիտի հաղթի, և մենք Հայաստանի Հանրապետությունում Կողպատե մանդատով հաստատելու ենք օրենքի և իրավունքի դիկտատուրա, բոլոր ընտրակաշառատուները, բոլոր ընտրակեղծարարները, ովքեր կփորձեն ժողովրդի կամքի վրա բռնանալ, նրանց հերթով մտցնելու ենք ծակերը ընտրություններից առաջ և ընտրություններից հետո։ Եվ որևէ մեկը չփորձի թպրտալ, պատերով կտանք ասֆալտներին եք պարկելու, այդ թվում Երևան Աբշարիս հրապարակի ասֆալտներում անձամբ պարկեցնելու եմ բոլոր նրանց, ովքեր փորձում են ժողովրդի կամքի վրա բռնանալ։ Թո պարկել վերգենալ սովորեն, որ հետո բանը լինի, հեշտ է լինի։ Եվ ուրեմն հունիսի 20-ին գնում ենք ընտրական տեղամասեր և արձանագրում, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, Հայաստանի Հանրապետությունում կա ապագա, եւ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, և խոնարհվում եմ բոլորի տարա, ժողովուրդ ջան։ Գվալդ, մուրճի չափը կախված է ձեր տված տոկոսներից, ինչքան շատ տոկոս տաք, ենքան գվալդը չագուչը կմեծանա, և ուրեմն ինչքան ուզում եք գվալդը ուժեղը լինի ու բարձր հելնի, ուժեղ իջնի, ենքան շատ տոկոս տվեք, և չվախենակ, և չվախենակ ընտրակաշարքի դեպքերի վերաբերյալ ահազանգում եք իրավապահ մարմիններին, բայց անկախ ամեն ինչից ընտրական օրը, քվեարկության օրը գնում եք ընտրական տեղամասեր և արձանագրում եք ձեր հաղթական կամքը, ձեր իշխանության վերահաստատումը Հայաստանի Հանրապետությունում, և վերջնականապես մեր հանրային քաղաքական կյանքից վռնդում ենք գեղեքող էլիտային, վռնդում ենք գեղեքող էլիտային, և հաստատում ենք նոր ժողովրդական իրավունքի և օրենքի վրա հիմնված էլիտա, հաստատում ենք օրենքի և իրավունքի դիկտատուրա, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, դուխավ ժողովուրդ ջան։ Լավ եղե ժողովուրդ ջան, թող երեխեն կախում փորոց։ Բացես։ Այս տարում